Միացյալ Նահանգները շատ ավելի վաղ, դեռ 2024 թվականի ապրիլի 5-ին Բրյուսելում Հայաստան, Եվրամիություն, Միացյալ Նահանգներ այդ համաձայնագրով գագաթնաժողովի ժամանակ այդ հայտարարությունը հստակ սահմանում էր արդեն Հայաստանի հիմնական կարիքները, եւ մեկ տարվա ընթացքում փաստորեն նախորդ վարչակազմը հետևողականորեն աշխատեց եւ մենք ունեցանք այդ կանոնադրությունը եւ կանոնադրության մեջ ամրագրված այն հիմնական ուղղությունները, որոնք Միացյալ Նահանգների պատկերացմամբ կարող են Հայաստանին երկարաժամկետ խաղաղություն եւ կայունություն ապահովել։ Եւ Հայաստանի ունեցած ռեսուրսները ըստ էության, որտեղ մենք ունենք ատոմային կայան, ունենք դպրոց, որի հիման վրա Միացյալ Նահանգները հիմնում է կարողություններ արդեն արևմտյան տեխնոլոգիաների, որոնք կարող են Հայաստանին ուրեմն դարձնել Միացյալ Նահանգների համար տեխնոլոգիական այդ մոդուլային ատոմային ռեակտորի կամ ատոմային կայանի կառուցման համար։ Ըստ ամենայնի դա էլ միակը չի լինելու։